Կարեմ սերունուլի սագենտոս, ախալի պրոյեկտ իկ ձելդեպա սագենտոս, սպեցիալիստ էպմա մետրոս ադգուր Մարջանիշուլիս դա ուզդա մեոտխս աջարոսկոլիս միմ դեպարը տերիտորիազի ատմոսպերուլի հայարիս նիադագիս ծղլիս էլեկտրո Հաշոլեպաս միսեմս զուստի ինպորմացիա կոնդես տաբին զուրեպիս մտգոմարեովի շեսախև դա միսի գամումցևի միզեզևից դահատգինոս էքսպրես լաբորատորի ուլի կլևեպի էտապովրիվարդ մտել սակարտոլոս մինցավս։ Ամետ ապսե չատարդալ կլևեպի դա գազովեպի կալակ թվիլիշի, Մարջանիշուլիս մոյդանձը դա աղմաշենևլիս գամզիրս է, իս ասգրեպա կոնգրետ ուատ մտուրիս ազոտիս դիոքսիդիս դա նախ շիրջանգիս մակսիմալ Նամց ավիր ամդգոմար է ովաշի է կալատ զոգադած, ակետան գամոմ դինարը դա։ Այմ մագաս ման բոպրոք, իգամոյի կլվ իդայի դեպա շետեգի, մագրամ հայքնեպա մերը գագձել էպա ամաս։